Ողջույն։ Այսօր պատրաստում ենք աշխարհի ամենահամեղ ու աշխարհի ամենահեշտ ամենալավ գաթան։ Տեսեք, ոչ մի հարիչ, ոչինչ մեզ պետք չի։ Ու ինչպես եմ ես պատրաստում խմորը, եւ միշտ տապելու արդյունքում ես գտնում եմ ամենահարմար, ամենաարագ միջոցը։ Հիմա տեսեք, ալուր, կարակ, 1 թեյի գդալ սոդա, ես քացախ չեմ օգտագործում։ Եթե հիշում եք, ես մի անգամ բացատրել եմ, որ քացախը թթուն արդեն իր գործը կատարում է։ Սոդա, աղ, 1 թեյի գդալ եւ մի քիչ վանիլ։ Ձու Եվ մածուն։ Միշտ մի խմորը, բայց ինչ տանջվենք, այդքան տանջվենք, առանձին հարենք։ Եվ ստացվում է հրաշալի խմար, պատկերացնում եք, այսպես ամեն ինչ խառնում ենք իրար հետ։ Սա ամենալավ բաղադրատոմսն է, ամենահաճելի, ամենասենց գաթա բաղադրատոմսն է, որը որ ես այսքան տարիների ընթացքում գտել եմ։ Իհարկե տարբեր են լինում, շատ տարբեր խմորներ կան, նաև շերտավոր խմորով է պատրաստվում, բայց սա իմ ամենասիրելին է եւ մեր հաճախորդների ամենասիրելի գաթան է։ Այս ամեն ինչը սկսում ենք ձեռքերով սեղմել։ Տեսեք ինչքան փափուկ էր կարակը։ Քանի որ նոր տարի է մոտենում, ես որոշեցի ամանորյա կամ գաթա կամ փախլավա, բայց քանի որ փախլավան դա ոնց որ մամայի բորշը, հա, բոլորը սիրում են իրենց մամայինը, դրա համար ես որոշեցի ամեն դեպքում տատիկի գաթան։ Չնայած գաթան էլ է ճաշակի հարց, ամեն մեկը սիրում է իր տատիկի գաթան, մամայի բորշը, չէ՞։ Քան համ է խմորը, մեջը չկա շաքարավազ, եթե նկատեցիք, շատ փափուկ համեղ հաճելի խմար։ Եվ ես ժամը պահեմ, հա, ուղիղ ժամը 4-ն ամեն մոտ, տեսնենք քանի ժամում է հնարավոր արագ գաթա պատրաստել, քանի ժամում, օրենքով պիտի մի քիչ ժամ լիներ, չէ՞, եթե շատ արագ է։ Վերջ, մեր գաթայի խմորը ինչ-որ չափով պատրաստ է, մնում է տեղափոխենք տոպրակի մեջ և թողնենք 25 րոպեից մինչև կես ժամ։ Հիմա տեսեք ինչն է հետաքրքիր, հա, մենք տեսնում ենք ինչ-որ սենց փուկ, կտրտված խմոր, չէ՞, դե հիմա նայեք, ուրեմն տեղափոխում եմ և 25 րոպե, կես ժամ հետո տեսեք ինչ հետաքրքիր, սիրուն, փափուկ, էլաստիկ խմոր է ստացվելու, այս կպչուն զանգվածը։ 5 րոպե, մի րոպե էլ չանցավ, գիտես, շատ արագ ստացվեց, էլի ժամը 4-ն է, ոնց ստացվեց դե։ Ուրեմն, այ էստեղ տոպրակի մեջ, հա, հնարավորին չափ փորձում ենք ձևել, այսպես սեղմում ենք, մենք կտոր-կտորներով չէ լցրեցինք մեջը, հիմա որպեսի ամբողջը կպնի, մի կտոր դառնա, այսպես սեղմում ենք և դնում ենք սառնարանի մեջ, մինչև հասունանա։ Հիմա խորիզն ենք պատրաստում, խորիզը մեր բաղադրատոմսի մեջ կրկնակի է, շատ շատ է, շատ շատ, և չմոռանաք նախորոք միացնել փոցը, լավ կարակ, շատ լավ, ամենալավ կարակը, շաքարավազը և ալյուրը, օհ, 4-3, և էստեղ արդեն վանիլը, սա կես թեյի գդալ է, հա, թե չէ, 1 թեյի գդալ է սա, 1 և կես, քանի որ կրկնակի է, դրա համար ես չեմ վախենում, դառնություն չի լինի, բայց շատ սենց հաճելի վանիլի համ կլինի, և այսպես մանրացնում ենք կարակը խառնելով ալյուրի և շաքարավազի վանիլի հետ։ Համարյա խմորի չափա, չէ, ինչքան խմորներ, այդքան տեսնում եք խորիզն է, արդեն դարձավ փխրուն, և իհարկե բոլորս գիտենք, երբ որ սեղմում ես խորիզը, պինդ է, երբ որ թեթև խփում ես, փշրվում է։ Վերջ, խորիզը պատրաստ է, հոտը պիտի վանիլի զգաք, բայց գուշ հանկարծ չչարաշահեք, շատ չլինի, արդեն ձեր վանիլով հասկացեք, հա, ռուստու համ ու հոտ զգում ես, հոտ զգում ես, վանիլի հոտը զգում ես, լավ, ուրեմն դու լավ ես, և թող բոլորը լինեն առողջ, շատ առողջ։ Վերջ, հիմա կսպասենք խմորին, խմորը կհասունանա և կշարունակենք, ոչ շատ քիչ է անցել ընդամենը, մի րոպե անցել, բայց նախքան խմորի հասունանալը ես կպատրաստեմ փոքրիկ գաթայի ձագեր, անհամբերն են, չեմ դիմանում,
այսպես մի փոքր կտոր ես կվերցնեմ, սա մի քիչ հետո կդառնա կարգին նորմալ խմար։ Ու՞ր գնաց գրտնակս։ Իսա։ Կաթայի ձագ, լսել էիր տենց բան։ Չէ։ Ես բաղադրատոմսի մեջ ես կրկին ահագին ալյուր կրճատել եմ։ Այսպես ուղղանկյուն բացում ենք, ավելացնում ենք խորիզը, եսեք ես ինչքան շատ եմ անում, հիմա սեղմում եմ, գրտնակել չի լինի, եթե գրտնակեմ խորիզը կկպնի գրտնակին և նրանք կճակճկի, ու տեսեք եզրից, այս երկու եզրերը և այս անկյունները չեմ ինչ կարել է ավելացնել, այս եզրերը ես թողնում եմ, այսպես ուրեմն, ռուլետի նման, պատատում ենք, կարել ատալ նաև երեխաներին, որ աճույքով զբաղվեն, հավասարեցնում եմ, չորս կողմից, նույնիսկ կարելի մի քիչ գրտնակել, այսպես, արդեն սիրունա, ինձ էլ մեր գաթայի ձագը առաջի, այ այսպես սեղմում եմ, եթե չսեղմենք կբարձրանա և կողքի վրա կպարկի, տեսեք ինչ լավ պոճոր գաթայի ձագեր են, այս հաղորդման անունը կտնենք գաթայի ձագեր, տեղնուցը կսում ենք, հիմա ուրեմն սկզբից ես կկսեմ երեսը, հետո արդեն կողքերը, կողքերն ենք մենք միշտ ծածկում, որպեսի շատ խորիզը դուրս չգա, և այս ենց թեթև, թեթև, թեթև կողքերը, սա դնում ենք ջրոցի մեջ, ինչև թխվի, մեզ մոտ հիմա 4-25 րոպե է, շատ լավա, բացավոր մոնտաժվի 3 րոպե կլինի, հիմա ես ուզում եմ էքսպերիմենտ անեմ գաթայի հետ, քանի որ խորիզ ինքը հրաշք մի բանա, բացի խորիզից ինքը նաև ծառայումը շատ տարբեր հետաքրքիր բաների, ասես էլ խոսած բաների, ուրեմը ստեղ ես մի քիչ կարաքը կավելացնեմ, մի քիչ խորիզ կավելացնեմ, մոդերն գաթա, մի քիչ էլ, ուրեմն շատ կպչուն չլինի, ես ինչ գաթայի մասին պատմություն այդքան երկար չգիտեմ, հետո ես տրամադրվում եմ այսօր գնամ համերգի, ես արդեն համերգի տեղն եմ, համերգի տեղն եմ, այսօր իմ ամենասիրելի արտիստի համերգն է լինելու, արտիստի, արտիստ, ոչ երգիչը առանձին, ոչ դերասանը առանձին, դե կռահեք, ում համերգին եմ գնալու, ուրեմն այստեղ մի քիչ, մի քիչ, շատ մի քիչ էր, ալյուր, հիմա սա գրտնակում ենք, բարակացնում ենք, ինչերով, ինչերով, եղով, ես կկպներ նա համար հանեցի, դես ինչ պատմաներ են ընդեղ, ռուսնայ, ոնց են մեծ անում ձագերը, իսա, թե կես հետաքրքիր չի, նայում ես, բայց ինձ ես նայում, ընդեղ, ընդեղ էլ ես նա, տենց կո կամերան այդ հնարավորությունները ունի, ինչ աշկով, հիմա ես շատ կուզեի, որ սա կալոր լիներ, ինչ է ես տեղ կախարդեմ, դու գնա անդեղ, մասա ոնց կալորացնեմ, կասես ինձ, չես ասի, ասեմ, կախնի կա, իսկ ես կասեմ, նայ, ես կհանեմ, ա
Այստեղ կդնեմ, այստու կաղնիկ պահի։ Իս աժվոնց կլոր ացրեցի։ Մենք չէ դեպի իսկով ու մենք կլոր խորիս։ Խորիս, խորիս ասա։ Ուշադիր չէ իր, ուր է իր մտքերով։ Ակյասուսիս դասատու կլինեի, ուր է իր մտքերով։ Վերջ սա դնում եմ սարցախըցիկի մեջ։ Սենց ծալում եմ, որ տեղավորվի։ Բայց ինձ այդ բանը պետք է նորից, լավ։ Սրավրական եմ։ Ինչ ենք անում։ Այստեղ լավ ալուր ենք անում։ Ուրեմն այս ամբողջ մի բաժնով, չափաբաժնով ես պատրաստում եմ այսպիսի գաթաներ, բայց 21 հատ մեծ։ Հիմա ես բաժանում եմ մասերի, որպեսզի ինչ-որ փորձեմ էքսպերիմենտներ անել։ Այս երրորդ գնդով ինչ եմ անելու, դեռ չեմ պլանավորել։ Ոնց Ռուստամն է ասում, գաղտնիք է։ Եթե նկատեցիք, ես խմորը էլ չեմ հոնցել։ Էլ պետք չի իրան կպնել, հոնցել։ Հիմա որպեսի սա այսպես չգնա, չգա։ Լսեք ինչ ենք անում։ Այս հատվածում այսպես ջուր ենք անում եւ սոս ընձում ենք սեղանի։ Որ կրտնակեմ, արդեն ինձ կսկսեմ կեսից կրտնակել։ Ռուստամ անընդհատ հարցնում է, ինչ ես անելու, ինչ ես անելու։ Գաթա եմ թխում, սովորական գաթա, կլոր։ Եթե մենք խմորը երկար պահենք, այս գնդիկները չեք տեսնի, շատ սպիտակ, սենց փափուկ էլաստիկ խմոր կստացվի։ Հողինա արդեն, անց 35-ը, հողին անցել այսքան վաղն է։ Հիշում եք, չէ՞, ինչ կապչուն էր այս խմորը։ Այստեղ լցնում ենք շատ խորիս, շատ։ Այսքան խորիս։ Դրա համար էլ ինքը աշխարհի ամենահամով գաթան է։ Սեղմում ենք, սեղմելով կլորացնում ենք։ Ահա, երկու րոպեից գաթան պատրաստ կլինի։ Ստորենք ես ժամանակ ընթացքում հնարավոր է գաթաներ թխել շատ։ Հիմա տեսեք, սա հավաքում եմ։ Ես սենց եմ անում կլոր գաթաները, դուք չգիտեմ ոնց, բայց ես սենց եմ անում, արի ավել։ Պրոստ ես էլ չգիտեմ ինչ եմ անում, ունես չի, որ ես գիտեմ ինչ եմ անում։ Վերջ, հիմա մեզ տապակն է պետք, ուրեմն։ Դամնել չէ։ Նկատեցիք չէ, ես տակը յուղ չեմ արել, ծեծ չեմ արել, ոչինչ չեմ արել։ Այս հենց հանգիստ պոկվում են։ Տակ, հիմա ինչ ենք անում։ Այ, այսպես սիրուն վերցնում ենք ու գիտես։ Անդիր, պատկե ասեցիք չէ խորիզի հաստությունը։ Հիմա, ստեղ ձուն ենք կսում, նատավլենք։ Սրի դեղնուց, միայն դեղնուց։ Այն մյուսն եմ մտածում, ինչ պիտի անեմ։ Այստեղ սենց մի հատ թեթև նորություն, բայց այն մեկը դեռ չեմ մտածել։ Այս եզրերն էլ էլ սենց լավ ներկիր։ Տեսեք, հիմա զգուշ ես խորիզը սենց վերցնում ենք։ Շատ արագ է սարել, շատ մկրատ ենց ավելորդները հեռացնում ենք։ Այ, քեզ նոր գաթա։ Տեսնենք ինչ կստացվի։ Ես էլ մտածեմ այն մնացածով, հա, ինչ ենք անելու։ Ես որոշեցի ինչ եմ անում, իսկ ինչու ոչ բաց գաթա, հա, ինչի չանենք բաց գաթա։ Կա չէ պիցա, որ փակ է, այն կալցոն է այդ պիցաները։ Հիմա մենք փորձենք այս անգամ պատրաստել բաց գաթա։ Էլի, մի քիչ ալուր, մնացած խմորը, տեսնենք ինչ կստացվի։ Իհարկե ես շատ կուզենայի, որ խնձոր էլ լիներ, որան կարել էր խնձոր շարել, շատ համով կստացվեր։ Կրտնակելու վարպետ։ Այս ես տակը թողալուրը մնա, տեղավորում ենք ֆորմայի մեջ և պատերը բարձացնում ենք։ Մնացած ամբողջ խորիզը լցնում ենք այստեղ,
Wachtig moment. Als je het gaat leren, dat er dat gaan ze worden dat dat zal worden. Ik iets van daarheen. Dat ik hier mag staan zwemmen, gaat dat dort. Is toch eens een keer jong kuisen. Ice for both witches, but I don't go with the. Hamov, bank starts being. So, about Rasta, and take the second child out of it. To my papa, Kim Muruk. The second member, Nahort Havortman, Irisa. I see it. I'm Masarets. She can't get it. Շերտեր են տեսնում ենք, այս շերտեր չէ, որ բացեցի ու ստացվեց։ Այս ենց ես հիմա մի հատ բարակ կտրեմ, որ ավելի հստակ երևա։ Այս ենց սիրուն, սյո, ես եզրը ինձ, մնացածը մեզ։ Հաստորը, սա է կալաբոկը, հա։ Սա կարելի է թողել լավ կարմրի, հատ ես հիմա հասկանամ։ Եթե չէ շտապում, թող եմ իկ չել կարմրի։ Այսինց պտտում ենք և հակարակ կողմար։ Անջատում ենք։ Ոյ, լավաշով գաթա ստացվեց։ Սապակր գիրա։ Անգամիս, անի տակը հեղափոխեմ շուտ կտրենք, են մեկը ներքևն ենք դրել թխվի, հիմա շատ առակ նայել կթխվի ու վերջ, հաստորեն մեկ ժամում կարելի է թխել գաթաների տեսակներ, հիմա ես ապիտի կտրեմ հենց եսպես տակ-տակ վիճակում, դեմ չես չէ Ռուստամ։ Այնքան պխրուն խմորա, այնքան սինց խրտ-խրտան, մենք չդիմացանք եստեղ մի քանի հատ կերանք, շատ լավնա, լավ թխվելա, շատ լավնա է, շատ, սպասենք են մեկը տեսնենք ինչ ալինում, հա, բայց ես մեկը մի հատ պետի փորձեմ, որ դուք, ես չգիտեմ, ես ինձ համար ամենը լավ գատանը, ամենը համով գատանը, այս էլ մեր մյուս գատան, որ երբ առրակ առանձնացնում ենք, շատավ առանձնանումը, բացում ենք, այ, տակա դեր, այս էլ է հետաքրքիր բան ստացվել, այդ նկարեցիր այդ պահը, բա ինչ հավես բան ստացվել, ես էլ տակ-տակ կտրում ենք և վազենք համերգի։ Շատ սիրուն, շատ սիրուն, շատ տավ հոտով, ով, հա, թխվելա, հավնա, չէ Ռուստամ, ընտիր, ոխ, իրեք ինչ նա հետ լավը, որ խմորը աղի է, կաղցր չի, իսկ մեջինը կաղցր։ Եվ այսպես գաթայա տեսականի, փորձեք, շատ հետաքրքիր գաթա է, շատ համով գաթա է, ինչ նոր անդիպում, բա, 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 ես, բա, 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 բ